Armen Mikhailyan'ը ձերբակալվել է հուլիսի 27-ին հանրահավաքի վայրից իր ընտանիքի անդամների հետ տուն գնալուց։ Ձերբակալման միակ պատճառը եղել է այն, որ նա հիմնադիր խորհրդարանի անդամ է։ Բնականաբար արդեն մանրամասն խոսել ենք նախկինում այն մասին, թե ինչպես է նրա գոտկատեղում հայտնվել, հետո հայտնաբերվել ինքնաշեն ատրճանակ և նա ձերբակալվել էր։ Ձերբակալելուց հետո նրա նկատմամբ առաջին հացանի դատարանը որպես խափան միջոց էր ընտրել կալանավորումը, բնականաբար չկարողանալով որևէ կերպ պատճառաբանել որոշումը, որովհետև այդպես էլ գոյություն չունեին հիմքեր այն մասին, թե Միքայելյանը կարող է ազատության մեջ մնալու պարագայում թաքնվի քննությունից կամ խոչընդոտի քննությանը, լուրջ խնդիրներ կային հիմնավոր կասկածի հետ կապված։ Մի խոսքով եւ այս իրավիճակում է, որ մենք բողոք ենք ներկայացել կալանավորման որոշման դեմ։ Եվ վերակնիչ դատանը 3 քննարկելով մեր բողոքը այն բավարարեց մասնակիորեն գրավի մասով եւ գտավ, որ գրավ վճարելու դիմաց ազատ արձակվելու պարագայում որևէ հիմք չկա կարծելու, որ Արմեն Միքայելյանը կարող է թաքնվել քննությունից, խոչընդոտել քննությանը եւ այլն։ Դատավորը Ալեքսանդր Ազարյանն էր, կարծում եմ խոսում փաստ է ինքնին։ Վերջին քաղաքական զարգացումների, քաղաքական ենթատեքստ ունեցող գործերից առաջինն էր, որ անձը ազատ արձակվեց, ես հույս ունեմ, որ վերջինը չի լինի, պրոցեսն այնուամենայնիվ կդառնա շարունակական եւ շատերի վրա կտարածվի, ոչ միայն Արմեն Միքայելյանի։ Իր գործը մի փոքր տարբերվում էր մնացածի գործերից, որովհետեւ ձերբակալելուց, կալանավորելուց, մեղադրանք առաջադրելուց հետո որևէ այլ մեղադրանք նրան այդպես էլ չառաջադրվեց, բացի իր մոտից այսպես ասած հայտնաբերված ինքնաշեն ատրճանակը ապօրինի պահելու մեղադրանքից։ Կարծում եմ սա էլ նշանակություն ուներ, բայց այնուամենայնիվ վերջին զարգացումների լույսի ներքո առաջին գործն էր, երբ անձը ազատ է արձակվում, նորից ասեմ, հույս ունեմ, որ վերջինը չի լինի։ Այս պահին ձեր անելիքները ո՞ն են, ինչ քարեր եք նախատեսում։ Նկատն է կոնկրետ այդ գործը։ Այդ գործով քննությունը շարունակվում է, գործն ուղարկվել է դատարան, բավականին արագ նախաքննությունն ավարտվել է, իմ կարծիքով շատ արագ է ավարտվել նախաքննությունը, բավականին թերություններով, բավականին խախտումներով, և ես միակ իհարկե ակնկալիքը, որ ունեմ դատարանից, Արմենի պարագայում, դա արդարացման դատական ակտն է։